Երդասարտական կենտրոն, երաժշտական հումորային համար։ Ակսի պետք հատ ավեք ճան։ Չել եմ աղպել ես, մեկ ավտոյում ենք։ Ապաց իմա մերսենդ ես, ավպել ճան։ Այ խուշաս տեղ տարվաց ես տիղն բողը այդ։ Կենան կերգես։ Ու մարը։ Կերգես, կենան կերգես։ Ու մա կերգես։ Մարը։ Ես խասըմ եմ գնակ թիրկ, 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 ալբատենց ես։ Չուչաչարաչակ, ակսին է զլանում, չուչաչարաչակ, աճախոտ է խնդում, սանձարձակ չիկրեր, ոտվոսան։ Ինչ կան պետք է ուջարեն պարեգանց։ Հազար, հինգ, հազար։ Հինգ հազար էլի։ Միքիչիչի, եվ հացը բան չի աշխարի պերս չի, միքիչիչի։ Չչչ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 չ Yeah.
tatile gidersiniz, İtalya'ya hemen tatile. Tatilin var gel, onlara ben de kal. Tatilin henüz gel, onlara ben de kal. Tatilin hep gel, kal. Eli onlara dede kal. Amirin. Amirin. Arada hele bu geri kendi amirin. Yoldan kaçkama.